Ողջույն բոլորին, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք մոր և մանկանանկյուն հաղորդման շրջանակներում, մոտակա 40 րոպեների ընթացքում ձեզ համար կաշխատենք ես, լրագրող Լուսի Քոչարյանս և ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ, մանկական հոգեբան, բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նայնե Իսրայելյանը, բարև ձեզ տիկին Իսրայելյանը, հաճելի է տեսնել ձեզ ստուդիայում, այսօր կենթանի շփմամբ ենք եթեր անելու, շատ ուրախ եմ այդ առիթով, հիշեցնեմ, որ ARM Radio.am կայքի online ռեժիմով եւս մեզ կարող եք այս պահից սկսած լսել, եթե ավանդական ռադիոընթունիչ չկա ձեռքի տակ, տեսագրություն ձայնագրությունները տեղադրվում են նույն այս կայքում, մոր եւ մանկան անկյուն բաժնում, այսպես մեկից երկու օրվա ընթացքում, եթե ռադիո եթերն էլ եք բաց թողնում, բայց ես որդ եմ տալիս բաց չթողնել կամ հետո անպայման լրացնել, իդեպ շատ հաճախ, երբ տիկին Իսրայելյան ինձ մամաները հաճախ որն է, օր չի անցնում, որ չգրեն իմանալով, որ ես արդեն որեոր տարին ծնողավարության, մանկական հոգեբանության վերաբերյալ հաղորդաշար, մյուս հաղորդման շրջանակներում էլ հաղորդումներ անում եմ, խնդրում են օրինակ խորհուրդ տալ ինչ-որ ձեռնարկ, ինչ-որ գիրք թե կուզ օտարալեզու, և ես առանց համեստության մեր հաղորդաշարի լինքն եմ ուղարկում, ասում եմ, ըստ վերնագրի, ըստ ձեր անհրաժեշտության, վերցրեք թեման և ականջակալներով աուդիո դասախոսության կամ աուդիո ռեպորտաժի պես լսեք և այն ձեզ շատ պրակտիկ ու շատ կիրառելի ուղղորդումներ կտա, դուք կպատկերացնեք այն հիմնական սցենարները, որով կարող եք շարժվել, չէ, մարդը նույնն է, երեխաները, այսինքն շատ-շատ չեն տարբերվում և իսկապես հնարավոր է հիմնական ուղղորդումները այնտեղից ստանալ, միանշանակ, նույնիսկ մեր հաղորդաշարից օգտվում են երիտասարդ հոգեբանները, մանկավարժները, մանկավարժ հոգեբանները, արտ-թերապևտներ, շատ-շատ լայն է, ես դա գիտեմ նամակներից, այսօր հավաքել եմ մի խումբ նամակներ տիկին Իսրայելյան մամաների կողմից, ում երեխաները նախա դպրոցական տարիքի են, այն որ պետք է գնան դպրոց շուտով, և դպրոցական ցածր դասարանների են, փաստորեն նկատելի է, որ այն խնդիրը, որ հիմա կձևակերպեմ, այս տարիքի մոտ շատ հաճախ է հանդիպում, հիմա էլ դե դասերը հեսա-հեսա սկսվելու են, ու այս մամաները մտնելու են այդ խնդրի հորձանուտի մեջ, երեխաները վերադառնալու են մանկապարտեզ, ինչ որ ամառային արձակուրդներից հետո գնալու են դպրոց տարական դասարաններ և սկսվելու է ինչը, հիվանդանալու սեզոնը։ Ու ինձ մի քանի մամաներ գրում են, նկարագրում են հետևյալ վիճակը, որ չգիտեմ էլ ինչ անեմ, երեխան, փոքր տարիքի երեխան շատ է հիվանդանում, ստուգում ենք բժշկից բժիշկ, օրգան առ օրգան, գենետիկ անալիզներ, իմուն համակարգ, ամենախոշոր այսպես տարբերակով, և ամեն ինչ նորմալ է, բայց ամիսը մեկ կամ ամիսը երկու անգամ մի քանի օր ջերմությամբ երեխան մնում է տանը, այսպես բանտարկվում է տանը, քթից կհոսք ջերմություն, հազ, վիրուս, էլ չգիտեմ ինչ անեմ, հիմա տեսեք, եթե օրգան առ օրգան ու գենետիկ անալիզ հանձնում երեխայի մոտ օրգանական հիվանդություն չկա, ինչ է մնում, մեզ բացատրեք, թե տակը ինչ է մնում։ Դե փաստորեն արդեն բոլորս գիտենք, տարիներ հոգեբանությունը, առավել ևս կլինիկական հոգեբանությունը բժշկության և մանկավարժության հետ համատեղ, որպես միասնական երեխային նկարագրող, երեխային օգնող և նաև ծնողներին գիտելիք տվող օգնող բնագավառ, ունի իր եզրակացությունները և այնտեղ, որտեղ ֆիզիկական ոչ մի խնդիր չկա, դաստիարակչական խնդիր չկա, բայց երեխայի մոտ ինչ-որ բան չի ստացվում, ուրեմն այստեղ իր հոգեբանական մղում կոչվածն է, իրեն զգացումների կառավարիչ ունենալն է, որը պետք է հասկանալ ինչու լավ չի աշխատում կամ չի աշխատում և օգնել, որ երեխան դա ճիշտ աշխատեցնի։ Պատահական չեմ ասում աշխատեցնի բառը, որովհետև մեր մղումները, մեր զգացումները, մեր դրանից եկող վարքը, հարաբերությունները, մտքերը, իրենք բացարձակ կառավարելի են, եթե մենք ճանաչում ենք, թե ինչու ենք իրականում այս ինչ բանը ուզում և ինչու ենք այս ինչ բանը մերժում։ Այնպես որ այստեղ շատ բաներ, իհարկե, շատ դեպքերում, եթե դա գիտակցված չէ, մենք կամ ունենք այսպիսի բարակապակցություններ, որոնցով պաշտպանում ենք, ես իմ չգիտեմ, հա, կամ ուսով ենք անում, բայց դա անկախ ինձանից այդպես էլ կարող ենք ասել, բայց հոգեվերլուծությունը մեզ հուշում է, որ
անկախ մեզանից, որպես զգացում, որպես հոգեկան մղում, չի լինում։ Այ չգիտակցված դեպքում կարող է մենք, եթե դա չենք դարձրել գիտակցական և չենք սովորել կառավարել, ճանաչել և կառավարել, այս դեպքում իհարկե արդեն դառնում է չգիտեմ։ Այնպես որ մեր ուղղության, հոգեվերլուծական, ֆրանսիական, հոգեվերլուծական, օրթոդոքս ուղղությունը, դպրոցը զբաղված է արդեն երկրորդ դար, հենց նրանով, որ դարձնենք վստահ, առանց վախի, ճանաչելի այն զգացումները, որոնք ինչ-ինչ առիթով մերժելի են, կան որպես զգացում, կան որպես մղում, բայց ինչ որ առիթով, նու ավելի շատ վախային առիթով, մեր կողմից գիտակցված չեն։ Եվ գիտակցված չլինելու պատճառով պարզ է, դառնում են անկառավարելի, իսկ եթե անկառավարելի փաստորեն չափերը և դրանից եկող արդեն չափերից նաև մարմնի մասնակցությունը, կարող է լինել անկանխատեսելի։ Լրիվ անկանխատեսելի, թե ու մոտ ոնց կստացվի։ Հիմա հետադարձով։ Պիտի ասեմ, Լուսինե ջան, մեր հաղորդումները ես ինքս սիրում եմ, որովհետև իրենք կարողանում ենք պրակտիկ դարձնել, և եթե տեսնում ենք թերություն, անպայման նաև տալիս ենք այդ թերության լուծման եղանակները, ճանապարհները, որ մեզ լսող մայրիկները և ընդհանրապես, ով մեզ հետ է, կարողանան տեսնեն այստեղ իրենց ընդհանուր լուծումներից իրենց սեփական լուծումները։ Այո, այդ ընդհանուր, որովհետև շատ ճիշտ է, իհարկե, մենք բոլորս մարդիկ ենք, որոնք ունեն ընդհանրություն և ֆիզիկական, և հոգեկան աշխարհի, և մտավոր աշխարհի, բայց նաև ամեն մեկս ունենք մեր պատմությունը, որից գալիս են մեր զգացմունքների պաշտպանական գիտակցված վարքի դրսևորմամբ, և նաև մեր պատմությունից եկող այն վախերը, որտեղ մենք չենք կարողացել երբևեցե իրապես բացատրելի դարձնել, թե ինչու ենք սա զգում, կամ ինչու ենք որոշել, այսպես, չզգալ, բայց ժպիտով եմ ասում, որովհետև չգիտակցել, որ զգում ենք, ավելի շատ այդպես է։ Սա մի ուրիշ մակարդակ է։ Իհարկե, այնպես որ ինչու նաև մասնագետի հետ է դա հեշտանել, որտև իրականում դա մայրիկի հետ պետք է ստացվի, այնքան անկեղծ լինեն հարաբերությունները, և մայրիկը այնքան վստահություն ներշնչի իր բալիկին, որ կարողանա ասել, ինչ զգաս, ինչի մասին ինձ հետ ուզես խոսել, ես պատրաստ եմ, անգամ եթե չգիտեմ, քեզ հետ վերլուծեմ, քեզ հետ փնտրեմ լուծումներ։ Բայց եթե դա չի ստացվում ինչ-ինչ առիթով մայրիկի մոտ, սեփական պատմությունից եկող և կամ տվյալ իրավիճակում իր դերից եկող անկարողությամբ, այդ դեպքում արդեն մասնակցում ենք մենք այն հոգեբանները, սա ես պետք է ասեմ, որովհետև ստիպված հաճախ դիմում եմ այդ հաստատմանը, որ կա մանկավարժ հոգեբան, կա կլինիկական հոգեբան, կա հոգեթերապևտ, դրանք բավականին, եթե նեղացնում ենք մասնագիտական օգնության ոլորտները, տարբեր օգնության, տարբեր միջամտության ձևեր ունեն, այնպես որ այստեղ սա էլ պետք է կարողանանք մայրիկներին ճիշտ փոխանցել, թե որ մասնագետը ինչպիսի առաջարկի դեպքում, ինչպիսի օգնությամբ կարող է մասնակցել։ Տիկին Իսրայելյան, ինչու է մամաների մտքով ամենաառաջինը ֆիզիոլոգիական օրգանիկ խնդիրներն անցնում, և հետո նոր էլ այլևս ստուգելու բան չկա, սկսում են մտածել, իսկ միգուցե այստեղ մտա մենթալ, հոգեբանական, մտային աշխատանքի ինչ-որ խնդիրներ կան, որից օգտվում է չգիտակցված, իհարկե 4-5 տարեկան երեխան չի կարող այսպես նստել, մտածել, որ այ բեր օգտվեմ այդ խնդրից, օրինակ հիվանդանալու հնարավորությունից, ես բռնեմ մի քիչ հաճախ հիվանդանամ, մայրիկին խառնեմ իրար, այնտեղ բարեկամներին, ովքեր մեղադրում են մայրիկին, սա լինում է շատ-շատ խորքային անգիտակցական մակարդակով, պարզ է, բայց մամաներն ամեն դեպքում ամենավերջում են գալիս սրան։ Դե եկեք տեսնենք։ Ես սա նկատում եմ հստակ։
Aha. Եթե երեխան ընդամենը գա ասի, չեմ հասկանում ինչու, ինձ թույլ եմ զգում, վատ եմ զգում, բայց ֆիզիկական դրսևորում չլինի, լինի այսպես կոչված անհավեսություն, գուցե եւ այո, տխուր են, չեմ ուզում, այո, այդ դեպքում կարելի է առաջինը դիտարկել հոգեբանական, բայց ես ծնողների հետ համաձայն եմ, եթե կա արդեն հոգեսոմատիկ, մասնագիտական լեզվով, իսկ ավելի պարզ ասած, եթե արդեն մարմինն է իր վրա վերցնում պատասխանել իրավիճակին, իրեն պաշտպանելով ջերմությամբ, թուլությամբ, գլխապտույտով, սիրտխառնոցով, գուցե նաև հետ տալով եւ այլն եւ այլն։ Այդ դեպքում իհարկե ես համաձայն եմ մայրիկների հետ, պետք է առաջինը ժխտել մարմնի արդեն ոչ թե այսպես էլի մասնագիտական լեզվով ֆունկցիոնալ կոչված, բայց ավելի պարզ գործողությամբ պատասխանը նրան, թե ինչ է զգում երեխան, հա, եթե դա ընդհանրապես մարմնի գործնական պատասխանն է, պաշտպանությունն է, լավ, բայց եթե արդեն ձևավորվել է օրգանիկ, որևէցե քրոնիկ խնդիր, որը նաև ֆիզիկական բուժման առիթ ունի, պարզ է, ես համաձայն եմ մայրիկների հետ, որ պետք է դա ժխտել, դա հասկանալ, տեսնել, որ այստեղ դա օրգանի խնդիր չի, այլ պատասխանն է երեխային, արդեն դարձած մարմնական, այն հոգեբանական իրեն վախերին, որոնք հաղթահարել միայն հոգեբանորեն, նա չի կարողանում։ Էնպես որ այստեղ առաջնային եւ երկրորդայինը մայրիկները պետք է կարողանան զգալով իրենց բալիկներին տեսնել, սա երեխայի մոտ զգացմունքային մերժում է ինչ-որ իրավիճակի, հարաբերության, թե դա արդեն մարմնական նաև մերժում է, եւ այս դեպքում պարզ է օգնելը լինում է հեշտ։ Իմ պրակտիկայում շատ հաճախ են եղել դեպքեր, երբ ջերմությունը, եւ շատ շատերը գիտեն եւ օրինակներ ունեն, երբ երեխան դպրոցում կոնֆլիկտներ ունի, կայուն կոնֆլիկտ ունի, որևէցե երեխայի երեխաների կամ ուսուցչի հետ, որին ամեն օր է տեսնում, եւ նա կարող է ունենալ ամսով ջերմություն եւ չգնալ դպրոց։ Երեխաներ, որոնք կարող են մայրիկին չթողնել աշխատանքի գնա եւ մնա իր մոտ, որովհետեւ մայրիկը միայն այդ դեպքում չի տանում դայակի մոտ կամ մանկապարտեզ եւ մնում է իր հետ տանը, կամ ինչքան գիտենք դեպքեր, երբ ասում են մայրիկը կամ հայրիկը գնացին գործուղում եւ երեխան ջերմեց, հա, եւ ասում ենք կարոտից եւ տարբեր այդպիսի դա միֆ չէ, իսրայելյան կարոտից հիվանդանալը ջերմեց բարձրանալը։ Ուզում եմ ասել, այսպես սենտիմենտալ ռոմանտիկ միֆերից չէ դա։ Դե մարդը եւ սենտիմենտալ է եւ ռոմանտիկ է, չափեր։ Իհարկե չափերն են տարբեր, թե ինչպես դա կդրսևորվի, բայց եկեք ասենք, որ այս բոլորում, ինչպես եւ ձեր հարցը հնչեց, երեխաները, եթե միայն իրենց համար տխրեն, եթե միայն իրենց համար կարոտեն, եթե միայն իրենք վախենան, հա, դա ավելի տանելի է իրենց կողմից, քան եթե դրան ավելանում է մայրիկը, ավելանում են տատիկը, ավելանում են տան մյուս երեխաները, եւ բոլորի մոտ որևէցե իրավիճակում առաջանում են սեփական այնպիսի պաշտպանություններ, որոնք ազդում են հարաբերությունների վրա։ Ну, այս բոլոր նույն օրինակները, որոնք բերեցինք, կարող ենք ավելի ծավալը մեծացնել վերլուծության, ասել, եթե երեխան միևնույնն է չի կարողանում լուծում տալ եւ իր համար ամեն օր դասարան մտնելը շատ մեծ ստրես է, եւ այդ 5-6 ժամը դիմանալը այնտեղ շատ այսպես ստրեսային, ոչ միայն ընկճված, այլ լարված ժամանակ է, նա կարող է օգտվել այդ առիթից, որ այսպես եւ ինքն է հանգիստանն է, եւ մայրիկը չի գնում ուսուցչու հետ պարզելու եւ մյուս երեխաների հետ պարզելու, կամ ինչ որ անհանգստություն ամեն օր դպրոց ուղարկելուց չի ունենում մայրիկը, իսկ եթե ունենում է, պարզ է տանը մնալով բոլորն էլ ավելի հանգիստ են արթնանում, ավելի այսպես չնայած ջերմությանը եւ ֆիզիկական հիվանդությանը։
Երկրորդ դեպքում, եթե միայն այդ ժամանակ է, որ մայրիկը կարող է աշխատավայրից վերցնել իրավունք և մնալ զավակի հետ տանը, իսկ մյուս դեպքերում ինչ է լինի, պետք է անպայման վասքով հասցնի մանկապարտեզ կամ դայակին և գնա աշխատելու, պարզ է անգիտակցաբար երեխայի մոտ առաջանում է զգացողություն, որ այսպես ոչ մայրիկն է մեղավոր աչքերով նայում ինձ և նեղվում, այո, տանն ենք և միասին ենք։ Երրորդ տարբերակը, եթե նույն հայրիկի գործուղումը մայրիկի համար անհանգստություն է, եթե նույն մայրիկի գործուղումը տատիկի համար անհանգստություն է և այս դեպքում իրավիճակային կա անհանգիստ խուր գուցե կամ լարված նյարդային, միջավայր պարզ է, որ այստեղ արդեն ոչ միայն երեխայի զգացումն է, այլ իրավիճակային ազդակները նորից ազդում են, և երեխան այդպես է պաշտպանվում, ինչպես է պաշտպանվում, լարում է իրեն, իսկ շատ լարված նյարդային համակարգը և քարացած մաշկը հանգիստ կարող են տալ ջերմություն։ Ես հենց հիմա դեպք հիշեցի իմ շուրջ ծանոթ աղջիկներից մեկի, ու մամուսինը երկու ամսով, իսկ դա բավականին երկու շաբաթ չի կամ երկու օր չի, էլի երկու ամսով մեկնել է գործուղման, բալիկը մի տարեկան չկա, մաման շատ է լարվել, ու մենակ է զգում, մենակ է մնացել և ստրեսային դեպրեսիվ իրավիճակում է հայտնվել, ու երեխայի վարքում հստակ փոփոխություններ են նկատվում, այսինքն եթե նա անխնդիր իր ժամերին, իր մշակած այսպես գրաֆիկով քնում զարթնում էր, հիմա դա չկա, ուտելու վրա է ազդել եւ այլն, այսինքն շղթայաբար եկել հասել է փոքր երեխային, ով նույնիսկ խոսող չէ։ Եկեք որոշենք այսպես, երեխաները մինչ որոշակի տարիք, իսկ գուցե շատ երեխաներ զավակ կարգավիճակում ևս, մայրիկների լուր ալտերնատիվ խոսքը, դա հայացքը, ունքերի շարժումը, ուսերի շարժումը, դեմքի արտահայտությունը, շարժումների մեջ կտրուկ կամ դանդաղ լինելը, այդ բոլորը զգում են։ Շատ լավ զգում են մայրիկների հետ միասին, և եթե իրենց մոտ կա այդպիսի ազդակներով զգացում, որ մայրիկը չգիտի ինչ անի, պարզ է, որ իրենք արդեն դանդաղել է, տխրել է, դեմքը փոխվել է, ձայնը նույնիսկ երևի զգում է։ Շատ հաճախ երեխան այդքան չի վերլուծի, մայրիկը տխրել է, թե մայրիկը բարկացած է, հա, նյարդային է, այլ կզգա, որ մայրիկը լավ չի։ Եվ եթե մայրիկը լավ չի, որը իրեն պաշտպանն է, առաջին և կարևոր պաշտպանը, բնության նկատմամբ, այո, այս դեպքում արդեն նայել ես գոնանում։ Հենպես որ այստեղ պարզ է, որ մայրիկները անպայման, առաջինը ասեցինք, եթե գնում եք մանկաբուժի, եթե դիմում եք բժիշկների և տեսնում եք, որ ֆիզիկական կայուն օրգանիկ խնդիր չունեք, այսա մարմնի միասնաբար պաշտպանությունն է, հոգեբանական պաշտպանությունն է, ուրեմն պետք է տեսնեք, թե ձեզ մոտ ժամանակն է տեսնել, թե որպես մայրիկ դուք ինչ ապահովություն չեք կարողանում տալ երեխային, և այս առիթով իր մոտ այսպիսի հակասական պաշտպանություն է առաջացել։ Հիվանդությունը ինքը իրենով լավ չի, բայց անպայման իր մեջ ունի կոմֆորտ։ Կոմֆորտ տանը մնալու և պարտավորված չլինելու, և ինքը, և իր մայրիկը։ Տիկին Իսրայելյան, անհանգիստ մամա և հիվանդացող երեխա, սրանք կապ ունեն իրար հետ փաստորեն։ Եվ գիտեք, այստեղ ինչն է պարադոքսալ, որ այս հարցը կուզեի ձեզ ուղղել, տեսեք, եթե երեխան անգիտակցական մակարդակում բռնեցնում է, որ ամեն իր հիվանդանալիս մաման անհանգիստ է դառնում, արդյոք տրամաբանական չէր լինի, որ նա հակառակը սկսեր քիչ հիվանդանալ, որ մաման էլ անհանգիստ չդառնա։ Ինչու է վերածվում սա արատավոր շղթայի։ Մաման անհանգստանում է, երեխան չգիտես ինչի, ավելի հաճախ է հիվանդանում, զբաղ է, այսինքն պետք է հակառակը լիներ։ Հակառակը սկսվում է դեռահաս տարիքում, երբ որ սկսում է հակառակ տարիքը, դեռահաս տարիքում շատ ու շատ այն երեխաները, որոնք փոքր տարիքում ավելի հաճախ են հիվանդանում, տեսեք, ես իմ սեփական մոտեցումը ունեմ այնպիսի ախտորոշումներին, ինչպիսին է նաև մեկը, Մարշալի սինդրոմ կոչվածը, որը կամ այսպես լոժնի կրուպ կոչվածը, հա, ոչ իրական, այլ այդ շնչառության դժվարությունը, դրանք որոշակի տարիքում անցնում են։
Հա 5-6 տարեկանում բժիշկները ունեն ուսումնասիրություն ստատիստիկ, որ 5-6 տարեկանում անցնում է դա եւ ծնողներին ասում են կարողացեք դա հաղթահարել, օգնել երեխային եւ այս տարիքում կանցնի։ Հոգեբանորեն, եթե մենք վերլուծում ենք առիթները, տեսնում ենք, որ 5-6 տարեկանը երեխային օգնում է ինքնուրույնանալ, որոշակի ինքնուրույնանալ։ Եվ որոշակի ինքնուրույն արդեն դարձած երեխան, որը կարող է նաև արդեն հաճույք ստանալ եւ մանկապարտեզում եւ տատիկ-պապիկի մոտ արդեն մայրիկի աչքերը եւ ձայնը իրեն համար միակ աշխարհի հետ կապը չեն, այո, այլ արդեն ինքնուրույն էլ նա կարող է իրեն որոշակի բավարարել ամենապարզ գործողություններով։ Եթե ծառավ է, կարող է գնալ ջուր խմել, եթե սոված է, կարող է հաց վերցնել կամ կոնֆետ վերցնել, ինչը որ հասանելի է իրեն, եթե ունի զուգահեռ խնդիր, կարող է ինքնուրույն գնալ, եթե զգում է, որ հոգնած է, կարող է թիկնել որևից այդտեղ եւ քնել, արդեն որոշակի ինքնորոշություն ունենալու դեպքում արդեն մի քիչ նա ազատվում է սեփական որոշումների, դեռահաս տարիքում առավել եւս։ Մենք երբ խոսում ենք այդ տարիքների մասին, երբ երեխան ասում է դու մի արա, դու մի ասա, ես ինքս, հա, առաջին կրիզիսային տարիքը փոքր հասակում եւ դեռահասության տարիքում իրենք, եթե մենք վերլուծում ենք դա որպես ծնող զավակ հարաբերություն, որպես հասարակական վարք, իրենց մեջ ունեն կրիզիսային, հա, անգամ նեգատիվ դրսևորում, բայց իրականում իրենք շատ պետական են, իրականում դա այն լեվելներն են, որը անպայման մարդուկը պետք է հաղթահարի, որ ժամանակին դառնա իհարկե հասուն մարդ։ Այնպես որ այստեղ շատ լավ պաշտպանական նաև մղումներ կան։ Եվ այն դեպքում դեռահաս տարիքում, երբ երեխան ասում է, որ արդեն այսպես շատ պրակտիկ դարձնեմ իրեն որոշումը, եթե հիվանդանամ եւ մնամ տանը, մայրիկիս ինձ հետ տանը պահելը ինձ էլ պետք չի, գուցե եւ հակառակը, ավելի շատ ուզում եմ ընկերներիս հետ ժամանակ անցկացնել, եւ այս դեպքում ես ժամանակ չունեմ հիվանդանալու, տանը մնալու, եւ թեթև տկարությունը նա կարող է հաղթահարել ճիշտ հագուստով, ակտիվ շարժվելով, իսկ մենք արդեն գիտենք, կովիդը մեզ եւս օգնեց դա պատկերացնել, որ եթե մենք շատ ակտիվ ճիշտ շարժման մեջ ենք եւ արյան շրջանառության լիարժեք աշխատանք է մեզ մոտ կատարվում ըստ մեր ապրելակերպի, այդ դեպքում մենք թեթև տկարությունները միանշանակ կարողանում ենք հաղթահարել, որովհետև մեր այդ ներքին բժիշկ համակարգը օգնում է մեզ ճիշտ օգտագործել բոլոր մեր ռեսուրսները։ Այնպես որ շատ դեպքերում ինքներդ տեսած կլինեք, որ դեռահասը քիթը քաշելով եւ մի քիչ գլխացավով, այո, թաքցնում է, դուրս է գալիս, ընկերների հետ շփվում է եւ բացարձակ առողջ վերադառնում, որովհետեւ այդ հոգեբանական իրեն պոզիտիվ եւ ակտիվ ժամանցը օգնում է իրեն վերադարձնել լավ զգալը։ Եվ այս դեպքում այն եւ մայրիկին օգնելը եւ իրեն օգնելը ջերմությամբ, ժպիտով եմ ասում, անկախ իրենից, որ մնանք տանը, ոչ միտեղ չգնանք, դա էլ իրեն պետք չի։ Այնպես որ տեսեք, այստեղ հակառակը աշխատում է, որովհետեւ հակառակը նաեւ տրված է բնությունից։ Հույս կա էլի, որ հասնելու ենք հակառակին եւ դուրս գանք, բայց եթե վերադառնանք էլի փոքր տարիքին, որովհետեւ սա էլ մի փուլ է, որ անխուսափելի է, մաման պետք է ինչ-որ կերպ անցնի, անպայման խոսենք մամային մեղադրելու մասին, երբ երեխան բնականաբար ամենաշատը մամայի պատասխանատվության տակ է, հատկապես մանկապարտեզի տարիքում, դե նաև տարական դասարանների, ով է ամենաառաջին թիրախը, պարզ է մաման, եւ մամային մեղադրելու, տատիկ պապիկների, ну շրջակա բոլոր ինչ-որ մարդկանց, նույնիսկ մանկավարժ, մանկաբույժ եւ այլն, ինչեւ ինքնամեղադրանքը, սա էլ շատ ծանոթ է բոլոր մամաներին, պարզ է, երեխայիդ հետ մի բան պատահում է, դու միանգամից սկսում ես մտածել, իսկ դու ինչ ես արել, որ այսպես է ստացվել։ Հիմա սրանց սահմանները որոնք են,
առողջ եւ ապահով սահմանները, ինքնա մեղադրանքի եւ դրսի։ Ու մաման ինչպես կարող է դրա տակից դուրս գալ։ Շատ ճիշտ ասեցիք, Լուսինե ջան, որովհետեւ այստեղ սահմաններով եմ հարցնում։ Շատ լավ։ Արդեն սահմանները պետք է փոխել, որովհետեւ իրապես մինչև որոշակի տարիք, դե ինչպես պատմականորեն գալիս է մինչև 18-ն ենք ասում, այդպես էլ շարունակ ենք ասել դեռ, որովհետեւ կարծում եմ արդեն բացարձակ նոր չափանիշներով է պետք վերաբերվել տարիքային տարբեր դրսևորումներին եւ երեխաների եւ մեր մեծերի, այնպես որ մինչև 18 տարեկանը իրապես ինչ էլ երեխայի հետ պատահի, այստեղ նաև դիտարկում ենք մայրիկի դերը, մայրիկի լինելը, ինչպիսին լինելը, իհարկե, այնպես որ այստեղ չափերն են տարբեր, շատ փոքրիկ երեխան, որը իրեն ֆիզիկական առողջության ապահովությունը տեսնում է մայրիկի կարողության մեջ, դա շատ բնական է։ Եվ այն դեպքում, երբ մայրիկը ինքն է վստահ իրեն կարողության մեջ և առողջ լինելու ժամանակը շատ ճիշտ օգտագործելու երեխայի հետ, և երբ երեխան հիվանդացավ, օգնելու արագ առողջանալու երեխային, պարզ է, որ այս դեպքում երեխան պաշտպանված է, դա այն չափերն են, որոնք բերում են այսպես հոգեբանական առողջության վայելքին և ոչ թե անհանգիստ վախեցած սպասումին հաջորդ հիվանդության։ Կամ որքան է բարթանալու հիվանդությունը, մեկ-մեկ սրանից են սարսափում, որ բավարարիպը վերածվի բրոնխիտի, ռեանիմացիա հասնենք եւ այլն, իհարկե սարսափելի է։ Դե տեսեք, այն դեպքում, երբ երեխային առաջարկում են հագնել, հա, ավելի տաք հագուստ, եւ մայրիկը ասում է, արի տաք հագնվենք, որ չհիվանդանաս, երեխային արդեն տալիս են միտք, որ ինքը կարող է եւ որևէս է սխալի դեպքում հիվանդանա։ Իսկ եթե ասում ենք, արի տակ հագնվենք, որ հավեսով խաղանք, հավեսով վայելենք մեր ժամանակը, երեխան այդ հագուստը մայրիկի առաջարկով օգտագործում է լավ զգալու համար իրեն։ Բայց մի բան ասեմ, տիկին Իսրայելը, այնքան լավ է երեխայի վրա ազդում, ուրեմն հիվանդանալ չսիրող երեխայի վրա ազդում, երբ դու մի թեթև հիշեցնում ես, ինչ վատ է, երբ նա հիվանդ։ Դե տեսեք, դուք ասեցիք, որ դա այն երեխային, որին հիշեցնում ես, որ այն ինչ դու չես սիրում, արի թող չլինի, բայց միևնույն է, ես վստահ եմ, եթե ձեր բալիկի մասին եք ասում, իրեն ճանաչելով դուք իրեն կարողանում եք տալ հաճույք առողջ լինելու։ Ես գովազդում եմ դա, գովերքում գովազդում եմ, այո, եւ այստեղ ես բոլոր մայրիկներին առաջարկում եմ, շատ հենց ձեր բարերով գովազդեք, շատ մատնանշեք այն առողջ ժամանակի միասին հաճույքը, միասին վայելքը, որը ունեցել եք կամ ունեք այս պահին, անպայման դա բարձրաձայնեք, անպայման այդ զգացումը դարձրեք միտք։ Երեխան պետք է անպայման լսի, թե դուք հիմա այգում զբոսնելիս ինչքան լավ եք զգում ձեզ։ Տեսեք, ասում եմ, ոչ միայն զգա, որովհետև զգում է, այլ նաև լսի։ Նաև, եթե ձեր բալիկը այգում ուզում է անպայման բարձրանա այս քարին, բարձրանա այս նստարանին եւ այնտեղից թռնի, պատկերացնի իրեն կարողությունը բարձրության նկատմամբ, անպայման պետք է օգնել։ Եթե այդ նստարանից չի կարելի, այդ քարից չի կարելի, ուրեմն գտեք իրեն հետ այն բարձրությունը, որտեղից կօգնեք իրեն, որ ինքը թռչի կամ այդտեղից քայլի եւ սովորի տարածության մեջ իրեն ճանաչել։ Եթե ասում եք, վայ վայ վայ, կնգնես, կկոտրվես, վերք կանես քեզ, պարզ է, որ դա երեխայի մոտ կառաջացնի այդ հաճույքով զբոսանքի ժամանակ ոչ թե վայելք, այլ վախ, զգուշությունը կդառնա վախ, չափերը կխախտվեն, այնպես որ չափերը պետք է լինեն, առաջինը մայրիկները պետք է շատ օգտագործեն, ինձ դուր եկավ ձեր ասած գովազդելը, ժամանակակից բառ է, այո, այն դրական զգացումը, որը իրենք միասին ունենում են այս պահին, հա, դա պետք է երեխայի դարձնել միտք, երեխան դա պետք է բարերով ճանաչի։
Երկրորդը պարզ է, դա արդեն ասեցինք, այն է, որ երեխաների մոտ այդ հակասական ցանկությունը, որ մայրիկը լինի իրենց կողքին, զբաղված լինի իրենց խնամքով և ավելի քիչ ունենա սեփական բացասական զգացումները, որը երեխան զգում է, ուրեմն մայրիկները պետք է կարողանան այն զգացումները, որոնք մայր զավակ հարաբերության մեջ պետք չէ օգտագործել, ուղղակի այդ ժամանակ չօգտագործեն, չկրեն։ Մի քիչ պարզունակ օրինակ բերեմ, եթե անգամ ձեր ամուսնուն կարոտել եք, ձեր բալիկի հետ այնքան եք ուրախ, զվարթ, միասին խաղում, զբաղվում, օրը անցկացնում, որ իր քնելուց հետո կարող եք մոտենալ պատոհանին և տխրել, կարոտել ձեր սիրելիին, խնդրեմ, բայց երեխայի մոտ պետք չի դա անել, առավել եւս եթե հայրիկը զանգեց, կապնվեց, սկսել հարցակնել, ուր ես, ինչ ես, եւ փոխանցել, թե տես ես ինչքան վատ եմ, որովհետեւ դու չկաս, սրանք բոլորը երեխան լսում է որպես խոսքային մտքային ձևակերպում, թե ինչ է զգում մայրիկը եւ ինչ է զգում ինքը անհրադարձով։ Ինձ հաճախ Տիկին Իսրայելյան, երբ ես այս միտքը իհարկե ձեզ ձեր հետ եթերներից արդեն վերցրած եւ յուրացրած պատասխանում եմ որևէ հարցի մամայի, իրենք հակադարձում են ասելով, այդպես ստացվում է, որ ես ամբողջ օրը ստիպված եմ դերասանություն անել, կեղծավորություն անել։ Իմ որպես մամայի պատասխանը հետևյալն է, եթե դու դա չես անում, քո զգացողությունների խնդիրը կրկնապատկվում է երեխայի նաև զգացողություններով, իսկ ավելի հեշտ չէ գոնե երեխայի մոտ խնդիր չավելացնել, մնա քոնը, ոնց որ մեկով ավելի պակաս խնդիր կունենանք, մենք օրվա կտրվածքով, իմ տրամաբանությունը սա է հուշում, դուք ինչ կասեք այդ առիթ։ Իմ որպես մասնագետի, ես ինչու եմ ժպտում, դե հենց այստեղ է ամբողջ կառույցի, հա, մայր կառույցի աշխատանքի կարևորությունը, որ ոչ թե մայրիկը պետք է կեղծի, ոչ թե պետք է դեր խաղա, այլ այդպես էլ պետք է զգա։ Պետք է բառը, ես հատուկ եմ այստեղ մատնանշում, եթե որոշել եք, որ արդեն մայրիկ եք և երեխա եք մեծացնում, որի հոգեկանի կառույցը նաև ձեր հույսին է, ձեր աշխատանքի հույսին է, ուրեմն կարողացեք այն ամեն ավել զգացումները, որոնք ձեզ հետ ձեր պատմությունով գալիս են և ձեզ խանգարելու են, լինել լիարժեք հաճույքով ձեր բալիկին մեծացնող մեծահասակ, պարզ է, որ դուք դա կգնահատեք, որ տեսեք, այսպես, հա, իրենց փոխարեն ասել, ես որոշել եմ տխրել, ես որոշել եմ բարկանալ, բայց հիմա ես իմ բալիկի համար պետք է ինձ կեղծեմ և դառնամ ուրախ մամա, լավ չստացվեց, չէ, իսկ գուցե իրապես պետք է դառնալ ուրախ մամա, իսկ գուցե իրապես պետք է օգտվել կամ մեր օգնությամբ, կամ էլի ինչ-որ այսպես ընկերուհիներով, հարազատներով, բարձրաձայնած զգացումների դեպքում ավելի կառավարել իրենց այն բացասական զգացումը, որը չարժի բալիկի մոտ ցույց տալ։ Կեղծավորություն և ֆունկցիաներից մեկն է մամայական։ Սա նշում են, որ մաման վատ չզգա իրեն, երբ ինքը ստիպված է վերափոխել իր զգացողությունները, դեմքի արտահայտությունը, ձայնը և չդիտարկի իրեն որպես կեղծավոր մարդ, այլ որպես աշխատանք։ Դե տեսեք, եթե հակառակ դեպքից ինձ հարցնեն, հա, ասեն, գիտեք ինչ, ես շատ կենսուրախ, շատ ազատ, հավեսով ապրող մարդ եմ, բայց իմ բալիկի պատճառով ես դառնում եմ խիստ ուսուցչուհի, բայց դա ես չեմ, այ կասեմ, դուք ձեզ կեղծում եք, պետք չի, եղեք են ուրախ, ու մի քիչ այսպես օրինակ բերեցի, որը ես հորինեցի, հա, այս դեպքում, եթե ինձ դիմեն ու ասեն, գիտեք, ես ուրախ մարդ, բայց ուզում եմ լինել խիստ, այս դեպքում ես կասեմ, ինչի եք կեղծում ձեզ, ահա, բայց եթե դուք որոշել եք լինել վախեցած, նյարդային, բարկացող մամա և ձեզ առաջարկում ենք լինել ուրախ հաճույքով բալիկի հետ շփվող և իրեն մեծացնող մամա, ինչ կեղծության մասին է այստեղ խոսքը, պետք է տանք ձեզ ազատություն, եթե դուք ունեք խնդիր որևէցե ուրիշ մեծահասակի հետ, դուք դա նաև ցույց տաք ձեր փոքրիկին, դա կլինի անկեղծը, կարծում եմ, որ չէ, այնպես որ այստեղ ես անգամ ունենում եմ զրույցներ ծնողների հետ, երբ զարմացած ծնողը ինձ ասում է, ինչու երբ որ գալիս է տատիկը, գիսուր տատիկը, իմ բալիկը դառնում է շատ նյարդային,
Եվ խուսափում է ինձ հետ շփվել, եւ կոգնեք իմ բալիկին։ Ես ասում եմ, եկեք ձեզ օգնենք, որովհետեւ անպայման։ Այո, այստեղ ձեր բալիկը արձագանքում է ձեր փոխված տրամադրությանը եւ ասում է՝ «Մայրիկ, ես ինչի՞ դու այսպես փոխվեցիր»։ Շատ դրամաբանական է իրականում։ Ես հիշեցնեմ, որ զրուցում ենք հաճախ հիվանդացող երեխա եւ հոգեկան աշխարհի աշխատանք, հա, այսպես կարող եմ ասել, նրանք շատ կապված են, մենք հիմա հենց դա ենք քննարկում, թե ինչպես են կապված եւ մի հարց։ Տիկին Իսրայելյան, այդ մամաներն, ովքեր բողոքով ինձ գրում են, միշտ խնդրում են բացատրել, ինչ կարող են իրենք անել, որ երեխան քիչ հիվանդանա։ Դուք արդեն շատ կետերով նշեցիք, սկսած դեմքի արտահայտությունից վերջացրած երեխային զերծ պահել սեփական անհանգստությունից ու էմոցիաներից, նրանք նաև բոլորով միամուր նշում են մանկաբույժների խորհուրդը. Մի քիչ թեթև տար երեխայի հիվանդանալը, բայց մաման էլ մամա է, թեթև տարը այստեղ ոնց պետք է արի։ Թեթև տանելու համար պետք է նույն մայրիկը ունենա կայուն գիտելիք, թե ինչպիսի առաջին օգնությամբ կարելի է իրապես թեթևացնել երեխայի խնդիրը, եւ մայրիկը պետք է կրթված լինի այդ առումով։ Առաջին բժշկական օգնությունը դա ժամանակին շատ լավ անցնում էին եւ որոշ մասնագիտությամբ, հա, աշխատող կանայք, որոնք երեխաների հետ էին շփվում, եւ մայրիկները դա անցնում էին, երբ իրենք հղիություն էին տանում, եւ նույն բժշկական հաստատությունում կային մայրիկների սենյակներ։ Դե, տեսեք, մենք դա եւս անում ենք հիմա արդեն քանի տարի ռադիոյեթերով, եւ կարծում եմ, որ մայրիկների այդպիսի կրթությամբ պետք է զբաղվեն եւ մանկավարժները, եւ բժիշկները, պետք է ունենան այդ վայրերը, որտեղ կօգնեն մայրիկին առաջին բժշկական օգնության վստահ գիտելիք ունենալը։ Եվ այս դեպքում, եթե դուք նկատել եք, այն մայրիկները, երիտասարդ մայրիկները, որոնք իրենց մայրիկներից դա սովորել են, որոնք ընտանիքում իրենց մայրիկներին օգնել են մյուս զավակներին մեծացնելու, ոչ շատ պարտավորված լինելու, մենք դրա մասին էլ ենք խոսելու, հա, այլ մայրիկի հետ միասին այն բոլոր հնարքները, որոնք բնությունից տրված են մեզ որպես փոքրիկին պաշտպանելու, առողջ մեծացնելու, եթե իրենք այդ գիտելիքի մեջով անցել են, եթե իրենց ճանաչում են այդ գիտելիքի դաշտում, պարզ է, որ իրենք խուճապի չեն մտնում։ Այդ տանել այդպես կստացվի։ Իհարկե։ Եկեք նաև հասցնեմ այսպիսի մի խորհուրդ տամ մայրիկներին. առավոտյան, երբ ձեր բալիկը արթնանում է եւ դուք նայում եք իր աչքերին, նայեք շատ ուրախ, հաճույքով եւ ոչ թե անհանգիստ տագնապով, որ կարող է նորից որոշել ես հիվանդ լինել, հա, եւ երեխաները, աչքերը մայրիկի աչքերով, հարցերը մայրիկի շատ հստակ զգում են եւ ըստ դրա կառուցում են իրենց օրը։ Եվ անգամ եթե տանում եք մանկապարտեզ, պետք է մի քիչ շուտ դուրս գաք, զբոսնելով, հաճույքով, զրուցելով քայլեք դեպի դայակը, դեպի մանկապարտեզը, եւ ոչ մի դեպքում դա չլինի շնչահեղձ, վազելով, արագարակ, մեղավոր, բարկացած, առավել եւս եթե այսօր մայրիկները շատերը որոշում են մեքենա վարել եւ ոչ թե մեքենայով եւ երեխային անտեսելով արագարակ երեխային տանեն, հանձնեն եւ գնան, պարզ է, որ այս դեպքում արդեն օրը երեխայի կլինի ես եւ իմ մայրիկը նեղված ենք, խնդրով գնում ենք մանկապարտեզ։ Ես նաեւ որպես հետաքրքիր խորուրդ ու գովազդ, ինչպես ես արդեն ասացի, առողջության պահպանման գովազդ, որ ամեն ինչ անում ենք, որ առողջ մնանք, որտեվ այդպես շատ լավ է, շատ հեշտ է, շատ ուրախ է, թեթև է անցնում մեր գործերը, չեն հետ մնում, չենք զրկվում, չէ՞, դելիքը բաներից ենք զրկվում հիվանդ ժամանակ, սա լավ գովազդի թեմա է։ Նաև շատ լավ է աշխատում, երբ թեկուզ սկսեց քիթիկների հոսքը այդ օրը, մենք այսպիսի փոքրիկ ծես ունենք, հետ հաշվարկ ենք սկսում, միջինում ասենք 5 օրն ենք վերցնում վիճակագրությունը, դե ամեն մամա գիտի, չէ, իր երեխայի ջերմությունը քանի օր է, 3-ից 5 օր է, մաքսիմում 7 օր է ձգվում, դա, եւ հետ հաշվարկ ենք ցույց, որ ահա 5-րդ օրը վերջացավ, մնաց 4 օր, 4-րդը վերջացավ, մնաց 3 օր, եւ սենց անհամբերությամբ սպասում ենք, երբ է գալու, որ լրանան այդ օրերը եւ մենք ազատված լինենք։ Մի քիչ երեխային խրախուսում է, ազարտի մեջ է գցում, նա այսօր
այսօր որոշ օրներ, քանի օր մնաց, որ քիտիկներս վերջանա, էլի գովազդի շրջանակն եմ շատ լավ աշխատում եմ, չգիտեմ, խորհուրդ եմ տալիս փորձել դեպի դրականը հետ հաշվարկը։ Բոլոր այն ծնողական որոշումները, որոնց մեջ կլինեն, հիմա մենք քեզ հետ արագ հաղթահարում ենք այս տկարությունը, որովհետև շատ ավելի հավեսով հետաքրքիր զբաղմունքներ ունենք, և այս դեպքում մայրիկը դա իրապես չի կեղծում, այլ ինքն էլ է այդպես պատկերացնում, որ սա արագ հաղթահարում ենք և հաճույքով շարունակենք ապրել, մեծանալ, շփվել, պարզ է, որ երեխաներն էլ ավելի հստակ հաղթահարում են իրենց տկարությունը, որովհետև անգամ եթե փոքր ջերմության կամ անգամ լինում են երեխաներ, որոնք բավականին ջերմություն ունեն, բայց հաճույքով վազվզում են, խաղում են, շփվում են, և մեկ էլ ծնողը ասում է, ահա, քրտնեց, վազվզեց, քնեց, արթնացավ և անցավ, բայց այստեղ կա երեխայի ցանկությունը ակտիվ լինելու, հաճույքով շարունակելու իրեն խաղը, շփումը, և այս դեպքում տեսեք, մնությունը նրան օգնում է վայել առողջ լինելը, աշխատեցնում է, շնորհակալություն, շատ հետաքրքիր էր, շուտով դասերն են, սեզոնն է հիվանդանալու և պետք է օգտվել այս ամենից, զրուցում էինք ֆրանսիական հոգեվելուցական դպրոցի հոգեթերապևտ մանկական հոգեբանային Իսրայելյանի հետ, ձեզ համար աշխատեցի նաև ես, Լուսի Քոչարյանս, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։